30 տարի հոսք ցլալես վեշ, աս երկրորդ տարին է, որ ձեր մեջն եմ, Փարքու Դամաստուծո, և անշուշտ մեր եկեցին բարևները կբերեմ։ Գիտեմ անցյալ տարի ձեզ մեր ոմանց ծանոթացա, բայց ոչ մեկուն անունը չեմ հիշեր, մեր եկեցին, երբ որ մեկը կա գսեմ, միշտ երրորդ անգամ, որ հարցնեմ, այն ադեն միտքս կմնա, ուրեմն մեկ տարի ևս պետք է կամ, որ ձեր անունները հիշեմ։ Բայց թերևս ադի բետչը լա Հիսուս կա, ամենքս երգին կերտանք, ամեն պանգը գիտնանք, և ամեն եկեղեցիներ միասին, Քրիստոսի եկեղեցին
մեր հավդենական դունը գավակվին Հավիդյանս մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ լալու։ Ինչ լավ դելար այնպես չէ։ Հիսուս կար եւ մենք մեր մնայուն դունը երթայինք Հավիդյան ուր դերոճը պարկը պիտի վայելենք Հիսուսի ներկայության մեջ։ Այսօր նույթը մտքիս վրա, դեր սրդիս վրա տրած է, որ ձեզ հետ պիտի բաժնեցիմ, չեմ գիտեր քանիներդ գեդեվիք, իմ պատկամներս ընդհանրապես կսիրեմ գործնականը լան եւ շատ շոյել չեմ սիրեր, աղվորես, աղվորես ասել չեմ ուզեր, որովհետեւ պիտի խափեմ, եթե ձեզի ասեմ, որ ամենք դա շատ լավ եք, երկինք պիտի երթաք վաղարդու, ոչ, երբ որ փամ գա, ճշմարտություն գա, սիրով ճշմարտությունը ասեք կսե Աստծո խոսքը, եւ սպառնալիք գա այսօրերս, որ գուզեմ ձեզի իմացնել, եւ այս պատկամիս հատվածը Դանիել քրկին առաջին գլուխն է, որ ընդրադեմ, եւ գուզեմ այսօր ձեզի հետ բաժնեցնել, անշուշտ ժամանակը գարջե չեմ ուզել պատմությունը գարտալ, երբ որ դուն երթակ անգամը գարտացեք վրայն անցեք, որպեսի շատ ավելի հստականա ձեր մտքի մեջ, թե այսօրվա նույթս ինչ էր։ Աստված եկեղեցին գանչեց, որպեսի աշխարի լույսը ըլլա, եւ աշխար անով լուսավորվի, աշխարի աղը ըլլա, աշխարի համդա։ Եվ մենք այս վերջին օրերուս կտեսնենք, որ եկեղեցին այնքանալ չներ ինչ որ պետք է ներգամ, ինչ որ իր գոչումն է, եւ պատճառներ կան, եւ մասնավորապես այս օրերս փամը կբադահի, որ Սատանան գործե, գործածրե, նույնիսկ եկեղեցիներու մեջ այս իր ռազմավարությունը, որպեսի եկեղեցիներուն աստեցությունը նվազեցնե, եւ իր թակավորությունը, որ մենք գիտենք, որ հափշտակությունը բադահի 7 տարի մեծ նեղություն պիտի լա, եւ Անտիքրիստոսը պիտի իշխի աս աշխարի վրա, ցեվոմը գուզե Սատանան արակցնել ադիգա, եւ երբ որ եկեղեցին աստեցությունը բաքսի, եկեղեցին չկարնա անել ինչ որ պետք է անե, զսպել Սատանային ուժերը, ինքը ավելի ուրախ կլա, որ իր գործը կարակնա, եւ շատ ավելի շուտ պիտի իր թակավորությունը, իր թակավորության իշխանության հասնի։ Առաջին գլխում մեջ Դանիելի պատմությունը հոն շատ գեղեցիկ է, բստայն բոլորս ալ մեր բզդիգութենեն սորված ենք այս պատմությունները, Դանիելի պատմությունը ես գիշեմ հոնե 4-5 տարեկան էի, իրակնորյան որ կացինք, առաջին պատմությունները մեկն է, որ Դանիելին պատմությունը սերդեցինք, երբ որ պատմությունը գարթանք, շատ գեղեցիկ պատմություն մնե, բայց հոն գա շատ կարևոր թասեր, որ այսօր ձեր ուշադրության կուզեմ հանձնել։ Երբ որ Սատանան գուզե եկեղեցիմը դգարացնել, եկեղեցին վրա իր ձեռքերը այսպես մտցնել, մեջը խառնել, այս բանը գնե եւ շատ թյուրջամբ կհաջողի, որովհետեւ ինչ որ գնե Սատանան, քախտնաբես գնե, այսինքն փողեր չի հնչեցնել, որ նայեցեք, ես ձերզի պիտի խանգարեմ, ասինչ բանը պիտի դնեմ, անիչ բանը դնեմ, արտընցեք ու կամ։ Սատանան այսպես զայրերեն քախնի ներս կմտնե, կսբրթի, ոտքի դեղ գշինե, եւ այսպեսով իր գործը կկատարե։ Դանիել կրկի մեջը, երբ որ գսկսինք կարդալ առաջին գլուխը, գտեսնենք, որ Նապուկոդոնոսոր թագավորը, Իսրայելի հութայի ժողովուրդը փերածեր քերություն, քերության, ներոցուն, Իսրայելի ժողովուրդը քերության փերածեր Բաբելոն, եւ հոնդերը փամ գնե, որ այսօր ճիշտ նույնը գնե հավատացյալներուն մեջ, որբեսի իր իշխանությունը զորացնե, նույնիսկ եկեղեցիներու մեջ։ Գսե թե, երբ որ Բաբելոն փերավ Իսրայելի ժողովուրդը, հոնդերը գսե զադեց ընդրեց Բաբելոնի լավակույնները, ներոցուն Իսրայելի երդասարդներուն լավակույները, նրանք գտնուիք, կարծեմ թե քիչը քնոտ եմ դեր սխալ բաներ խոսում, Իսրայելի երդասարդներուն լավակույնները, անոնք որ իմաստուն էին, անոնք որ լավ, այսինքն երևույթ ունեին,
Եվ ասոն կավակ է բոլորը միասին եւ գբերը իր բալադի մեջը որբեսի իր բալադի մեջը իրեն օկնականները լան եւ անոնց միջոցով իսրայելի ժողովուրդը գարավար է եւ իր իշխանության տակ բերե։ Գտեսնեք ինչ կբադայ այստեղը։ Սատանան կկործածե մի քանի կարևոր մարդիկ եկեղեցի մեջ։ Անոնց թելերով կգաբե։ Իմա ինչ որ միտեսեմ այդպես գնե եւ հետո կփորձե բոլոր եկեղեցին վրա իր իշխանությունը փանեցնել։ Ինչ որ 2500 տարի առաջ հրավ Նապուկոդոնոսորը, այսօր սատանան նույն բանը կկատարի եկեղեցիներու մեջ։ Եվ կարևոր, չեմ գիտեր դուք այս բառերը կգործածեք կամ ոչ, ուղեղները կլվա։ Brainwash կսեն անգլերենով։ Ուղեղները գլվա առանց մեկում ըսկալուն։ Չենք ըսկար, որ մեր ուղեղները գլվացվին։ Եվ այս բանը կտեսնենք ճիշտ Դանիել առաջին գլխում մեջը, ուր Նապուկոդոնոսոր այս երդասարդները, քեղեցիկ և իմաստուն երդասարդները, որ ընդրեց իր բալադի մեջ լալու, կսկսի անոնց ուղեղները լվալու։ Երեքեն չորս ամարները կսե։ Թագավոր իր ներքինաբեդին ասպանեզին ասավ, որ իսրայելի որդիներեն ու թագավորական սերունդեն և իշխաններեն փնավ առաջ ունեցող քեղեցիկ թեմքով ու ամեն իմաստության հմուտ ու գիտության դեղյակ հանճարեղ և թագավորին բալադի մեջ գայնելու կարողություն ունեցող դղակներ բերե և անոնց քաղտիացներու քիրն ու լեզուն սորվեցնե։ Ուրեմն առաջին քայլը, որ գարնե Նապուկոդոնոսորը, այս երդասարդները, որ բերած էր Պապելոն, այս է, անոնց գմեգուսացնե։ Մեգուսացում, առաջին տեխնիկը, առաջին ռազմավարության քայլը, որ սատանան կործած է, մեգուսացում է։ Մեգուսացում ինչպես, անոնց իրենց շրջանագեն գարնե դուրս կբերե։ Անոնց գհերացնե իրենց ընտանիքներեն, գհերացնե իրենց բաշտամունքեն, գհերացնե բոլոր այն բաներեն, որ իրենց հավատքին վրա գրնա աստեցություն ունենալ։ Ինչ պատահեցավ արդյոք ասկե 2 տարի առաջ, երբ որ COVID-ը եղավ, ուշադրություններիք, մեգուսացում։ Փառք Աստուծո, եթե հիմա գտարնան մարդիկ մեր շրջաններում, մեջ չեմ գիտեր Հայաստան ինչպես էր, երբ որ ստիպեցին եկեղեցիները կոչելու, մարդիկ սկսան հերանալ, մեգուսացման մեջ թրավ սատանան, և այսպեսով մարդիկ այդ հոգևոր մտնոլորդեն զատվեցան։ Եվ այսօր գնամ ասել, որ հագարակ, որ վերադարձած ենք եկեղեցի, գան բաներ, որոնք մեզի կմեգուսացնեն մեր ընտանիքեն, մեր եկեղեցիեն։ Եվ անոնք, երդասարդներ, լավ մտի գրեք, ցեզի կսեմ, ձեր սելֆոններն են, որ ցեզի կքաշեն, կդանին այդ հաղորդակցութենեն, որ պետք է ունենանք հավատացյալ քույր եղբայրներու հետ և մեզի գզադեն Աստուծո, այն բաներեն, որ Աստուծո ներկայության հետ կապ ունին։ Սելֆոն, հեռուստատեսիլ, կորձեր, այս տեսակ բաներ սատանան կկործածե, որպեսզի մեզի մեգուսացնե։ Անոր համար Եփրայեցիս 10:24-ին կսե, ուշադիր լինենք զիրար հրահրելու, սիրո և բարի կործերու, և չլքենք մեր հավակույտները, ինչպես ոմանց սովորությունն է, հաբահորդորենք զիրար, անչափ ավելի որչափ կտեսնենք այն օրվա մոդենալը։ Այս եկեցին գավադա, որ Հիսուսը Քրիստոսը շատ մոտ է։ Ինչ պետք են ուրեմն գսե։ Իմա հրար եղբայրը իր բաներու մեջ ասավ, չորեքշաբթի օրը հավաքվինք, ուսամ չորեքշաբթի գավաքվիք, ուսամ, չեմ գիտեր վիճակներ ինչպես է ոս, ես դուրս եմ, գրնամ խոսիլ ազատ, որովհետև չեր եկեղեցի են, հոս չեմ մնար, ուսամ, որ ամենք ինչ-որ հիմա գնեք, նույնը գնեք չորեքշաբթի օրը, որտե պետք ունինք սիրերներ, սատանան ամեն գոմեն գհարցագի, որպեսի եկեղեցին քանթե, եթե մենք իրարու կովջիկանք, իրարու չհորդորենք, իրարու չկաչալերենք, ինչպես պիտի գարենանք այս հարցագումներուն թեմ տնել։ Եթե մենք առողջ քրիստոնյա պիտի լինենք,
չեն կնար մեգուսացման մեջ ապրել։ Առողջությունը գուկամ միապանության մեջ, իրարու հետ հաղորդակցել է, հաղորդակցելու մեջ։ Եվ սատանան միշտ գերթա անոնց յետևեն, որ առանցին են կամ դգարեն։ Չեմ գիտեր, տեսած եք այդ գենթանիներու ֆիլմերը, որ գծծնեն, երբ որ քայլերը գուկան որսալու գենթանիմը, միշտ գերթան գենթանիմը յետևեն, որ մեգուսացած է, առանցին է, կամ ալ դգար է, ասենք թե բզդիկ քառնուգին յետևեն գերթան, ամբոր չի գնար ինքս ինքը պաշտպանել։ Եվ այսօր ճիշտ նույն բանը գնես սատանան հավատացյալներուն, գերթը անոնց յետևեն, որ իրենք իրենց սկսեն, ես ինտերնետեն գտիդեմ պատգամներ, շատ ուրախ եմ, բայց ատկե ավելին պետք ունիս, եղբայր քույրեր պետք ունիս, որ քեզի քու ձեռքերդ բռնեն, քեզի հետ աղոթեն, քեզի հորդորեն, քաչալերեն։ Եվ անշուշտ, երբ որ հոգևորապես մեկը դհաս է, չաջիր, չմեծնար, շատ թյուրությամբ սատանային թիրախը գտարնա ադիգա, սատանան անոր յետևեն երթա գպնրե, գսե Պետրոսի մեջը ինչպես կլե, միշտ մեր շուրջը գտարնա, մենք ինչպես գնանք երևակայել, որ մենք առանցին պիտի կարենանք սատանային ուժերուն թեմ դնել։ Սատանան, գիտեք, 6000 տարվա փորձառություն ունի այս աշխարհի վրա, մեզի թեմ որ կա, առանց Քրիստոսի մենք փամը չենք կնարնել, Աստուծո խոսքը գսե, պետք ունին Քրիստոս և Քրիստոսի մարմինը, որ կարենանք թեմ դնել սատանային հարձակումներուն, պետք ունին Քրիստոսի մարմինը, որպեսի մեզի խթանե հավատքի մեջ մնալու, հավատքի մեջ զորանալու, աջելու, մեծնալու։ Եվ եթե մենք պիտի անցնենք, մեր փոխանցենք մեր հավատքը հաջորդ սերունդներուն, մեր այս մդերմիկ հարաբերության մեջ է, որ պիտի ունենանք, և ոչ թե մեգուսացման մեջ, պիտի կարենանք այդ հավատքը սերունդը սերունդ անցնել, եթե Աստված յանք շնորե։ Երկրորդ բանը, որ կտեսնենք սատանան գնե, ինչպես Նաբուկոդոնոսը հրավ, այս երիտասարդներուն գվարտաբեդե օդար վարտաբեդությամբ։ Գսե, փնավ առաջ ունեցող քերեցիկ թեմքով և ամեն իմաստությամբ հմուտ ու քիդության դեղյակ, հանճարեղ և թագավորին բալադի մեջ կայնելու կարողություն ունեցող դղակներ, Փերե և անոնց, հոս մի դիգրեք, քաղտիացներու քիրն ու լեզուն սորվեցնե։ Ուրեմն ինչ աղբոր բան, նոր լեզու պիտի սորվին, լեզու սորվիլը շատ լավ բան է, գամացայնիմ, բայց Երանի միանտե լեզու սորվիլը լար այստեղը։ Այս երիտասարդներուն ոչ թե լեզուն պիտի սորվեցներ քաղտիացներուն, գարտալ կրել, այլ Նաբուկոդոնոսորի միտքը այն էր, որ լեզուն սորվել է վերջ, սկսին մոդածել և խորիլ քաղտիացներուն պես, և ոչ Իսրայելի ժողովրդին պես։ Ռոմայցիս 12:1-2 շատ լավ գիտենք, ամենքս կոծս գրնան գսել, բայց արդյոք նայած ենք, թե ինչ գսեք, ուրեմն գաղաչեմ ձեզ եղբայրներ Աստծո գարեկցությամբ, որ ձեր մարմինները ներկայացնեք որպես աբրող զոհմը Սուրբ Աստվածահաջով, այդ է ձեր բանական պաշտամունքը, և մի համագերբիք այս աշխարհին, հաբա փոխագերբվեցեք ձեր միտքին նորոգությամբ, որպեսզի քննեք, թե ինչ է Աստծո կամքը, որ բարի, հաջելի և կատարյալ է, ինչս էլ գուզ այս համարը։ Սիրելիներ, սատանան ամեն օր կփորձե մեզի վարտաբեդել աշխարհի խորհուրդները, մեր մտքերու մեջ զետեղել, որպեսի անոնց վրա մենք մտածենք։ Երբ որ կսկսիս անոնց վրա մտածել, ժամանակ կա, որ քու խորելագերբիտ մաս կգազմեն, և երբ որ խորելագերբիտ մաս կգազմեն, կսկսիս որոշումներ անցնել այդ խորհուրդներով, և ադոր համար հոստեղ գսե, ամեն օր նորոգվեցեք, այսինքն ինչ, Աստուծո խոսքով ինչ խորհուրդներ, որ կան մեր մտքերում մեջ, մաղ է անցնել, դեսնելու թե ադոնք աստվածային են, թե ոչ աշխարհային, և ամեն ինչ, որ աստվածային չեն, դուրս տապ է մտքետ, որովհետև ամեն բան մեր մտքերում մեջ կսկսի, եթե մեր մտքերում մեջ դեղի տանք աշխարհի խորհուրդներուն, քիցած լանք, որ քիչ շանցած պիտի ապրինք, համագերբինք աշխարհին, որովհետև աշխարհի խորհուրդները արդեն մեր մեջ դեղ գրավեցին։ Անոր համար Գողոցասիս 3:2 գսե, մտածեցեք վերի բաներու մասին, ոչ թե երկրի վրա եղող բաներու մասին։ Մեր խորհուրդները ամենը պետք է
գաբին այն բաներուն հետ որ հավդենականության հետ կապված են եւ այս աշխարհի հետ կապ չունենան այսօր մեր մշակույթը մեր շուրջը ինչ որ գա մեզի գվարտաբեդեն աշխարհային գերբով խորիլ եւ ապրիլ գասկած չունենք թբրոցներն սկսյալ մեր մշակույթը ժողովրդական մշակույթը երկիչները տերասանները մեր լուրերու գայանները մեր գարավարությունը ուր գուզեք թարնանք մեզ գսեմ որ այսպես չեք գնար խորիլ պետք է այսպես խորի եւ անշուշտ մենք գիտենք իրենց խորածը երբեք կապ չունի աստուծո ուզածին եւ ադոր համար մենք շատ սկսուց պետք է ելանք սիրենել այսօր անթաթար գրմփագոծվենք ուղագի կամ անուղագի գերբերով որ մենք սկսենք մտածել ինչպես աշխարհը կմտածի Քաղտիացներուն լեզուն շատ լավ է սորվիլը, բայց քաղտիացներուն մեզ խորիլը շատ վտանգավոր բանն է։ Մեկ պիտի սոր ես գնամ ամեն բան գեցնել, ինչ որ գտեսնեմ, գլսեմ, ինձի չաստեր։ Ցեզիսեմ, երբ որ հարադև այսպես վրած այս քաղապարները գտապին, քու միտքդ գուզե քրավել, գիտածեղիր որ քիչ մը անսկշություն դերի բիդի դաս որ այս խորութները վարտաբերությունները գումտ մեջ մտնեն նույնիսկ հոգևոր շրջանագի մեջ այսօր սատանան վարտաբերություններ գմցնե որբեսի ճշմարիտ աստվածային վարտաբերությունը ինչ որ սուրբ գիրքը մեզ գսորվեցնե անոր մե մոլորեցնե այսօր գանտիբիմ հավատացյալներու երբ որ քիչ խոսակցություն ունենամ գտեսնեմ որ չեն գիտեր ինչի գավադան երևակայեցեք Իրենց հավատքը, որ Քրիստոսի վրա իմ նված է, նույնիսկ անոր մեջ գասկածներ ունին, որովհետև դեղի դված են դարբեր մոլորեցնող խորութներու, որ աստուծո խոսքեն դուրս են, եւ այս ձևով իրենք ալ մոլորած են։ Ինչու հավատացյալներ այս տեսակ վիճակներ ունին, որովհետև սատանան կամաց կամաց իրենց վարտաբեդեց խոսիլ եւ խորիլ քաղտիացիներուն պես։ Եվ դերը դար որ մենք շատ զգուշը լայն։ Չորրորդ բանը որ սատանան գործած է, անալ փոխզիջիլ է, փոխզիջիլ, compromise։ Գսե հինգերորդ համարի մեջ, թակավորը անոնց օրական ռոջիկ սահմանեց, թակավորին ազնիվ երագուրին ու իր խմացքինի են, որպեսի անոնք երեք դարի սնանին ու ետկը թակավորին առջև գայնին։ Ինչ կբադայի այստեղը։ Այս երդասարտները, որ թակավորը զադեց, թակավորին լավակույն ճաշերեն պիտի ստանային։ Այն ճաշերեն պիտի գերագրվեին։ Եվ ասենք, ինչ լավ բան թակավորին սեղանեն ուտելը, ատկելապան գնալալ։ Այս էր դժվարությունը։ Այս գերագուրները, որ թակավորին սեղանին վրա գային, գուրքերու զոհված ճաշերեին։ Եվ իսրայելացի երդասարտի համար, եթե աստծո խոսքը պիտի բահեր, իրեն համար ադիգա բղձություներ, գուրքերու զոհված ճաշեր ու դեր։ Եվ եթե ուդեին անուղագի գերբով իրենք ալ մաս կազմած պիտի լային այդ գրաբաշտության։ Մեկը պիտի սե, ինչ կլաս, երդասարտները Երուսաղեմ են հազարավոր մղոններ կամ մետրեր հերու են, այդ մեկ երկու ատ ճաշը ուդեին, ինչ պիտի փոխվեր, ինչ տարբերություն պիտիներ, կամ իրենց ընտանիքը չի գար, մեկ իրենց ճաշ չեպեր, մաման բաբան հոն չեն, ով պիտի գիտնա, գիշեմ ես երբ որ համասարան բիդերտայի շատ բան էի ուդելու մեջ, ամեն բան չէի ուդեր, եւ պատճառները մեկը, որ համասարան երբեք չուզեցի երու երտալ, ասի դունը ես համով ճաշեր գուտեմ, հոն երտամն է ինչ պիտի ուդեմ։ Սա գտեսնեք որ ավասիկը համով ճաշեր իրենց արջևը գուկա բայց ինչ պիտի նեին աս երդասարտները նայեք ինչ կսե առաջին Թեսաղոնիկեցի 4:3-5 որովհետև աստուծո գամքս ծեր սրբացումն է աստուծո գամքը ինչ է ծեր սրբացումը աստված սուրբ է ես սուրբ եմ դու գալ սուրբ եղեք կսե որ իդ կենակ բորնգուտենե հոս բորնգուտյուն կսե բայց կնանք ամեն մեղք տնել այստեղը ու ցեզմե յուրաքանչյուրը գիտնա իր անոթին դիրանալ սրբությամբ եւ բադիվով ոչ թե ցանկության գիրքով ինչպես հեթանոսները որ չեն ճանչնար աստված
Եթե ցանկանային այդ ճաշերեն ուտել, այո, մեկը պիտի չտեսներ, այո, լավագույն բաններ որ գնայիններ, բայց Աստուծո խոսքին թեմ կացած պիտի լայն, իրենց սրբությունը պիտի գործընծնեին. Եվ սատանային այս ռազմավարությունը զիջելու, փոխզիջելու աստվածային սկզբունքները նոր փամչեն. Մենք կտեսնենք առաջինորեն, եթե մի բարդեզի մեջ, սատանան եկավ նորեն, եւ այ մտքին հետ խաղացավ, ասելով իրավ աստված այսպես կսե, թուն այսպես ռենայիր ինչ պիտի լա, եւ եւավոր զիջեցավ աստուծո խոսքին ճշմարտության, կտեսնենք որ մեզ ուր աստուծ եւ դագավին կշարնակվի այդ պիջագը. Երբ որ մեկը գզիչի սուրքրային սկզբունքներուն, թուրը կպանա մեղքի եւ Սուրբ Աստուծո թեմ մեղ կգործե։ Միշտ կսենք, քիչ մը փամը ինչ պիտի փոխե, քիչ մը նեմնե ինչ պիտի լա, ո պիտի դեսնե, ինչ քեշ փամ պիտի գրնա բադայիլ, քիչ մը համ դսեմ, մեկ հատ համին նայմ սա ճաշին, գնեք անակ բաներ, երտանք երբեմն դեմը նոր ճաշ մը կդեսնեք, կսենք սա համ, մեկ հատ համին նայմ ալ նայմ դեսնեմ աս ճաշը ինչ տեսակ ճաշ մն է ուդելիկը։ Սատանանը մեզի միշտ գհրամցնե աշխարային միջոցներ եւ մոդեցումներ։ Եվ մեզի կսե, մեկ հատ համին նայիր, բամը չլար, վազանցիր։ Բայց այսօր միլիոնավոր մարդիկ կան, որ մեծ քինգը վճարեն, հավատացյալներ, որոնք միանտե քիչ մը աշխարի համին ուզեցին նայիլ, եւ աստուծմե հերացած են հավիտենապես։ Անգամ եւս երդասարդներ եւ դգարներ կամ նորահավատներ այսօր շատ ավելի ենթագա են, որովհետեւ ամբոր հաստատուն են, այսինքն հասունցած է հոգեբոր կյանքի մեջը, զադորոշելու կարողություն ունի, գրնա դեսնել շիտակը սխալեն, գրնա դեսնել սատանային ասխաղերը եւ անոնց մեջ չինալ։ Ուրեմն ինչ պիտի ենես, եթե սատանան քեզի հրամցնե փամը, որ Աստուծո խոսքին թեմ է։ Եվ վերջինը, սատանան միշտ կփորձե շվարեցնել մարդոց։ Յոթերորդ համարի մեջ կսե, ներքինաբեդը անոնց անունները տրավ, Թանիելին Փաղդացասար, Անանյային Սետրակ, Միսայելին Միսակ ու Ազարյային Աբեդնակո։ Դիսենք այսօր մեջ ինչ սխալ կա։ Շատ երկար էր անունին, Նապուկոդոնոսը քիչ ավելի գարջ անուն տվավ իրենց։ Ամերիկայի մեջ, եթե մեկում անունը մեկ վանգեն ավելի լա, չեն սիրեր, փորձեն գարձնել մեկ վանգնել։ Իմ անունս Ներսես էր և Ներսես է, երբ որ Ամերիկա փոխադրվեցանք, թբրոցի մեջը չսիրեցին, շատ երկայն էսելով, իրենք արդեն սխալ գսեին, Ներսիս գսեին, որովհետև Ներսես իրենց համար այդպես կհնչե, Ներս դարձա վերջավորության։ So, ինչ են է, մեկն ա լսավ, որ Ներսը չլար, սավ Ներսը իկական է, սավ պետք է արուն, լա դակտր է, դակտրը անոր ավելի մոտ է, սկսան դակ կանչել, դակտրա չէ, անունս դակ մնաց, այսինքն մեկ վանգով պետք է լա։ Հիմա կարծես թե Նապուկոդոնոսը նալաս երդասարդներուն այս տեսակ փամ մգներ, բայց շատ կարևոր թասեր կան այսօր մեջը անուն փոխելուն, որովհետև այն անուններ, որ այս երդասարդներ ունեին, եթե եբրայերենին արմատներուն երթանք, կտեսնենք, որ Եհովա Աստուծո հետ կապված անուններ էին, իսկ այս նոր անունները, որ տվավ իրենց Նապուկոդոնոսորը, քաղտիացներուն չաստվածներուն հետ կապված անուններ էին, կտեսնենք ինչ կպատահի, սատանան մեր ինքնությունը գուզե մեզ մե առնել, գուզե մեզի շվարեցնել, թե մենք ով ենք, մենք Աստուծո զավակ ենք, չենք կրնար աշխարի անունները գրել, աշխարի ցևերը, աշխարի ապրելակերպը մեր կյանքերուն մեջ մտցնել։ Այսօր Աստուծո խոսքը եւ Աստուծո սկզբունքները որքան դեղ կգրավեն քու կյանքիդ մեջ, ամենօրյա կյանքիդ մեջ, արդյոք գերեւին քու կյանքիդ մեջ, որ թուն Աստուծո զավակ ես, թե ոչ մարդիկ կշվարին, երբ որ քեզ նայեն։ Այս մարդը հոգևոր է, գնե փաներ, որ
շատ հոգևորիչ մնի էր, սով թույն շվարածես, մարդոց ալ գշվարծնես և անշուշտ ամենե գարևորը աստուծո անվանը առատ կպերենք և Քրիստոնյայի անունին առատ կուկա։ Եվ ասոր պետք ունինք սիրերներ մեր առօրյա գանքի մեջ, մեր դանը մեջ, մեր աշխատադեղին, մեր ինքնաշարժերում մեջ, մեր համագարկիչով, մեր Facebook-ի էջերով, Instagram-ով, ինչ որ գնենք ամեն բանի մեջ աստված երևնա, աստուծո էությունը երևնա։ Բայց ցավի մսելու որ շատ անգամ ամեն բան գնենք հետո աստուծո ասանք դեմը գտնենք մեր յանքի մեջ, որ ասենք որ աստված ալ իմ յանքիս մեջ դեղ ունի, բայց հագարակը պետք է լա, աստված ամեն բանի վեր պետք է երևի մեր յանքերեն ներս, և մենք եթե սկաս չլանք շատ թյուրությամբ կգնանք ինալ։ Բայց փառք ու դանգաստուծո որ այս բոլորը ընել է վերջ սատանան այս չորս բաները որ գործածեց, ինչ էր, մեկանալ գրտնենք, առաջին մեկուսացնել, երկրորդ սուտ վարդապետություններ մտցնել մեր մտքերը ներս, երրորդ փոխզիջիլ սխալ ընդրություններն էլ, և վերջինը գշվարեցն է մեզի, թե մենք ով ենք։ Այս բոլորն էլ են վերջ ուրախանալի մասը ասե, գսե Թանիել չինգավ այս ծուղակի մեջը, և ինչ էր պատճառը։ Արդյոք մենք ալ գրնանք Թանիելի պես այս բոլորեն հաղթական դուրս գալ, և պատասխանը այո է։ Եվ նայեցեք 8-րդ համարի մեջ ինչ գսե և ինչ էր քաղնիկը, գսե Թանիել որոշեց, որ թագավորին ազնիվ գերագուրովն ու անոր խմացքինիովը չբղձվի, ուստի ներքինաբեդին թույլ տվություն խնդրեց, որ ասոնցմով ինքսին չբղձե։ Ուր է քաղնիկը, ուշադրություններիք, գսե Թանիել որոշեց, Թանիել մտածեց իր սրդին մեջ, որ ես պիտի չբղձվեմ։ Թուն և ես այսօր պետք է որոշենք, որ մենք աստուծո զավակներ ենք և աստուծո խոսքեն պիտի չշեղինք ինչալ ըլլա։ Մեր սրդերում մեջ որոշել, որ մենք պիտի չբղձվենք։ Եվ հետևանքներուն չնայեցավ, լուրջ հետևանքներ կային, այս իր այսպես ընելովը կարելի էր, որ թագավորին նեղացնե, վիրավորե, և թագավորը իրեն մերցնել դա, կամ թե ներքինաբեդին նեղության մատնե, որովհետև ներքինաբեդին իմա թագավորին սածը պիտի չներ, եթե Թանիելին ուզածը լար, որ այդ ճաշերեն չուդեր։ Բայց կտեսնենք, որ Թանիելի միակ շարժարիտը ան է, որ ինքը իր աստուծո հաջեցն է։ Գողոսաց, երկրորդ Կորինթացից 7:1-ից է, ուրեմն սիրելիներ, այս խոստումներ ունենալով մաքրենք մենք մեզ մարմինի ու հոգի ամեն տեսակ բղձութենե և գադարելակորձենք սրբացումը աստուծո վախով։ Ասը քաղնիկը, ամեն օր յետևե ըլլանք գադարելակորձելու մեր սրբացումը աստուծո վախով։ Աստուծո վախը ինչ է, ուրիշ կարոզ մնանալ, գիտեք իմ աստության սկիզբը դերոջ վախն ենք ասել, աստուծո խոսքը մեզի գուտա այդ իմ աստությունը։ Ասի ամուսնության պես է սևոմը, երբ որ զույգը պիտի ամուսնանան, ինչ կնեն, խոստում գուտան իրարու, որ մենք մինչև վերջ իրարու հետ պիտի մնանք։ Պաղտապար այսօր է սադա խաղալիք դարձած է, այսօր գսեն, հաջորդ օրը վազգանցնին, միտքերնին կփոխեն։ Բայց իրականության մեջ, եթե Սուրբ Գիրքը սերդենք, այս խոստումը անոր համար գսե ամբոր, երբ որ աստված երկու կբերե միասին գսե մեկը թողչի զատե անոնց։ Ուրեմն գտեսնենք, որ այս խոստումը, որ հավատացյալներ զույգը իրարու գուտան, իրարու նվիրվելու, իրարու հետ ապրելու մնայում պամն է, նվիրել իրենք իրենց կյանքերը, որ իրարու ծարայեն, իրարու դրվին։ Եվ երբ որ մենք սիրելիներ, որ Քրիստոսի հարսն ենք, երբ որ մենք դիրոջ եկանք, խոստացանք, որ մենք մեր յանքերը Քրիստոսի պիտի նվիրենք, անալ մեր
Քեֆին եկած ադենը չէ որ գնենք։ Այսօր սիրտս կուզե Աստուծո գանձնվին, վաղը ուզածս գնեմ։ Ոչ, ամբողջովին նվիրվիլ Քրիստոսի եւ իր գամքին հպատակիլ։ Երբ որ ուզեմ չէ, ամեն ադեն, ամեն վարգյան։ Թանիելի պես սիրեներ, պետք է մենք ալ որոշենք, թե մենք որուն հավատարիմ պիտի ելանք։ Մեր հավատարմությունը որուն է, թագավորին, թե ոչ Աստուծո։ Եվ Թանիել նայեցեք ինչ վստահություն ունի, 12-14 սկսեց շնոր գրեք ու ծառաներուդ 10 օր փորձե ու մեզի ուդելու համար ընթերեն ու խմելու համար չուր դուր։ Թուն մեր թեմքը ու թագավորին ազնիվ գերագուր ու դող դղոց թեմքը կնե, եւ ինչպես տեսնես անոր համեմատ ըրե ու ծառաներուդ։ Անիգա ասոր համացայնեցավ եւ զանոնք 10 օր փորձեց։ Նայեցեք Թանիել այնքան վստահ է Աստուծո, որ գսե, փորձե, փորձե, մենք մեր ուդելիք ուդենք, միսերը թող թագավորին ուդելիքներ ուդեն, եւ վերջը նայեք, թե ով լավ է։ Երբ որ այսպես գսեր Թանիել, ծևոմը ինք իր գյանքը վտանգի տակ գտներ, կարելի էր, որ ասված չուզեր, որ ինքը այդ 10 օրեն վերջը այնքան ալ գեղեցիկ կամ լավ երևի, բայց այնքան վստահություն էր Աստուծո խոսքերում վրա, որ եթե շիտակ բանը ներ, Աստված իրեն պիտի հոգ դաներ, եւ այդպես այս ներքինապետին հետ որոշում ուզեց անցնել, որ ինքը շարնագեր ինչ որ գներ եւ իրեն չտպնար։ Անոր համար սիրելներ, կարևոր է մենք ինչ որ ունենք, վստահանք, որ Աստուծո հաջելի պետք է լինի։ Երբ որ գսենք Աստուծո կվստահենք, ասել թե Աստուծո վրա հավատք ունենք, գհավատանք, որ մեր Աստված կարող է, գհավատանք, որ մեր Աստված ամենազոր Աստված է, Աստուծո ջանցած ենք, Աստուծո գիտենք, թե մեր Աստված ով է եւ իր կարողության վստահություն ունենք։ Անոր համար Եփրայցի 11:6-ի մեջ գսես, սակայն առանց հավատքի անկարելի է հաջելի լինել Աստուծո, որովհետեւ ամբողջ մոդենը Աստուծո, պետք է հավատա, թե Աստված կա եւ կվարձադրե անոնք, որ կփնտրեն զինք։ Ես մեր Աստվածը շատ կսիրեմ, այսեք, իսե պետք է ամբոր հավատ անգարելի Աստուծո հաջելի լալ, իսե որտեպ ամբոր մոտեն Աստուծո պետք է հավատա Աստուծո, մեր մասը ընելնես վերջը, Աստված մեզի հոնչի ծկեր, վրան ալ աղվոր նվերմը գուդա մեզի, վարձադրել, վարձադրությունը գուդա, ինչ կեղեցիկ պան գսե, ամբոր այսպես գնե գսե, գհավատա ամբող ծրդովը Աստված իրեն պիտի վարձադրե։ Ասիկա ճիշտ դասանորդ տալու բես է, երբ որ դասանորդը գուդա մեկը, գսե թե ես 50-100-ով ունեցածիս լավ պիտի լամ, որովհետև Աստված գսե, գվստահեմ Աստուծո, գտեսնեք, շատ անգամ դասանորդ տալու մեջ դժվարություն ունենան, գսելով որով պետք ունիմ, Աստված գսե դուր ինձի, Իսրայել ժողովուրդը ինչ գսավ, փորձեցեք ինձի, սավ և նայեցեք ես սեզի երկինքի բադուանները պիտի չփանամ, փորձեցեք Աստուծո սիրելներ, դեսեք ամեն բանի մեջ, երբ որ շիտակը գնեք, Աստված յետևեն ձեզի պիտի վարձադրե։ Եվ ինչ պատահեցավ, ինչ էր վարձադրությունը Թանիելի, 15-րդ համարի մեջ գսե, երբ որ փորձեց ներքինաբեդը, Թանիելը գերավ այն ճաշեր, որ ինքը գուտե, գսե 10 օր վերջը իրենք ավելի ներգայանալի, ավելի քեր և շատ ավելի քեղեցիկ եղան միջներ են գսե, և 17-րդ համարի մեջ կգարտանք, որ գսե, Աստված ալավելի իմաստություն տվավ գսե, քիտություն տվավ այս երդասարդներուն, և թագավորը, երբ որ փորձեց իրենց գսե, տեսավ, որ լավակույններն էին, լավակույններն էին, 10 անգամ ավելի լավ էին, դասնաբադիկ ավելի լավ էին միջներ են գսե, Աստված ճշմարտապես այս երդասարդներուն օրհնեց իրենց հավատարմության համար, իրենց նվիրման համար։ Եփեսացի 3:20-ով գսե, ուրեմն անոր որ կարող է քերազանց ծորեն ավելի ունել, քան ամեն ինչ որ մենք կխնդրենք կամ կմբռնենք, այն զորության համեմատ, որ գնորդորձե մեր մեջ։ Ուշադրություն ուրիք, ինչ բարգարոն դեղը, քերազանց գսե սիրեներ, մենք Աստուծո մեջ աշճապ կխնդրենք, Աստված ասկան գուդա, եթե շիտակ բան ունենք, Աստուծո փորձեցեք եւ ի դեսնեք, որ երբ որ շիտակը լակ, հավատարիմը լակ, Աստված պիտի օրհնե ձեզ, ոչ թե միայն այս աշխարհի մեջ, այլ մեծ օրհնությունը մեզ կսպասի երկինքը, երբ որ երկինք հասնենք,
Միտեսենք որ ինչ խենթ է աշխարի վրա, ինչու այնքան հաշիվների ու շատ սխալ բաներ որ պետք է ունեի աստուծո համար, գկաշվեի, ունեմը, չունեմը, երանի ավելի ունեի, հիմա այստեղ ինչ ավելի մեծ կանցեր դիզած միտի լայի։ Եվ այսպես սիրելներ, աստված գվարձադրեք սե քերազանցորեն, մեր ագնգալածեն ավելի, մեր ըմբռնումեն ավելի, եւ պարկ լավոր մենք այս տեսակ աստված մու ունինք։ Աստված հավադարիմ է սիրելներ, եւ գագնգալե որ իր զավակներն ալ հավադարիմ ալլա։ Եվ այսօրվա ամենամեծ դժվարությունը հավատացյալներուն ան է, որ իրենց ծառայության մեջ հավադարիմ չեն գտնվի, ինչպես աստված կուզե որ ալլան։ Միակ ծառայությունը որ աստուծո հաջելի է, հավադարիմ ծառայությունն է։ Երբ որ աստված քեզի փամը գսե, ամիջապես ներվիրել է, ինքնա դաձեմ, խորիմ, լավ եմ, լավ չեմ, պետք է ունեմ, պետք է չունեմ, երբ որ Սուրբ Օգին քեզի գմղի փամը անելու, ներվիր, ըրե, վազե, հասիր, եւ ըրե այն ինչ որ շիտակ է։ Ամենքս ալ չենք գնար քարոզել, ամենքս չենք գնար երկել, բայց մեկ բան ամենքս ալ գրնան գնել, անալ հավադարի մլալ է աստծո։ Եվ աստված կուզե որ մենք հավադարի մլալ։ Ոս բզդիկ պամն ալ սեմ է բիդի վերջացնեմ, երբ որ պամը կա անելու, որ բիդի ընենք տերոչ համար, որ շիտակ պանն է անելա, ինչ կբադայ մեզի։ Մեր մտքին հետևը կսկսինք մտածել, եթե ասի ունեմն է, ինչ պիտի վնասեմ, ինչ պիտի գործընցնեմ, եկեղեցի երթամն է, դունը պամը գա պետք է ունեմ, ադի չեմ գնար ունել, եթե դամ մեգումը օգնելու ինձ մե կսագես պամ պիտի բաքսի, կտեսնենք ինչ կմտածենք որ միշտ, ինչ պիտի գործընցնենք, ես ձեզ եմ ինչ պիտի շայիք, մտածենք, եթե ասինեմ ինչ պիտի շայիմ, նայցեք ձեր բոլոր կյանքը գթարնա, հակառակ կողմ գթարնա, եւ այնադեն գվայելենք դերոջը, օրդնությունը, ներկայությունը մեր կյանքի մեջ, այնպես ինչպես կսե մեր ագնգալածեն ավելի, քերազանցորեն դերոջը, օրդնությունները գվայելենք։ Սիրելիներ, աստված գհաջի մեզի օրդնելու մեջ, եւ ուզե որ մենք քալենք հավատքով իրեն հաջեցնելով, որպեսզի ինքը կարենա այդ օրդնությունները մեր վրա թափել։ Երբ որ երկինք երթանք, ոն գսեմ որ սենյակ մգա, ուր ամեն օրդնություններ լեցված է, բավված օրդնություններ, եւ շատ մեծ սենյակ մնա անդեղը, որովհետեւ մարդիկ չգրցան այդ օրդնությունները դերոջ մե ընդունիլ, պայմանները չլեցուցինք այդ օրդնություններում, որ աստված մեր վրա թափել։ Ինչ լավ բիդելար որ մենք այսօր դերոջ առջև հավադարիմ գտնվենք։ Այո, Թանիել գնար կյանքը գործընցնել, բայց իրեն համար կարևոր էր որ ունե ինչ որ աստված կուզե որ ունեն, եւ ադոր համար դերը իրեն օրդնեց։ Եվ եթե այս պատկամես ոչ մեկ բան միտքերնիտ մնաց, այս հարցումով ձեզի վերջացնեմ, իցեք դուք ձեզի հարցուցեք այս հարցումը. Ինչ որ գնեմ հիմա կամ երբ որ պիտի ունեմ, արդյոք դերը կփառավորվի, դերը կբարձրանա եւ դերը կբադվվի իմ ռազմովս։ Եվ եթե այո գրնանք սել այս երեք բաներուն, շարնագեցեք ընել, որ դեպ աստուծո գանքն է, որ կկատարեք, դերը օրդնե բոլորիդ։